Աբուշի մեգը բիդելաս եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի լույս։ Փարի լույս։ Սիեներ, այսօր երկու շաբթի է եւ ինչպես որ գիտեք Ուրփաթ Երեգոյան Հայաստանին ժամանած Հայաստանի գամերային նվագախումբը համերգ ունեցավ Ալեքս Համերգասարայի մեջ։ Գեսը դադարել էր։ Գիտեք ինչու։ Քանի որ Գլենդելին մեջ 80,000 հայ գաբրի եւ մենք հայերս մեր մշակույթը սիրող մարդիկ ենք, մենք չլայնք աշխարհը մշակույթ չեր ունենար։ Իհարկե, ավելի շատ գիտեք, պետք է մագարտակ ավելի բարձր լար։ Եվ որ նույն բառը 5 անգամ կգրկնվի, սիրեմ, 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 հայրը այդ ժամանակ կհասկանան։ Բայց դասական երաժշտության մեջ ընդհանրապես մեղեդիները շատ անգամներ չեն գրկնվի։ Աչաբա Աբուշ ասկլալու իրավասությունը նորից ընձայվեցավ մեզի, որ Միացյալ Նահանգներում մեջ Հայաստանի առաջին անգամ կժամանի, այսինքն այս տարվա ընթացքին, հասկացի, 5 տարի առաջ եկած են։ Բայց Արամ Խաչատրյանը 100 ամյակ կդոնվի, բայց քանի որ գազմագերբությունները մեջ քորտ չունին, քանի որ փարեգործականը չի եղած, համասկայինը չի եղած, նոր ցերունդը չի եղած, իրանահայերը չեն եղած, բարսկահայերը չեն եղած, քանի իրանահայերը եւ բարսկահայերը դարբերություն կա, բոսահայերն ական, ուր էիք այս քախտոջախի հասկին նվիրված ժողովուրդը։ Ինչ որ է հարաճիգա ամիսներում վստահ եմ որ թուրք երկիչ մը գուկա ամբողջ այդ գազմագերբության մարտիկները ներկա գալու։ Սա բարձրապես Ուրփաթ օրվան է գուզեի արդահայտվել, բայց շաբաթ կիրակի ժամանակ չի գալ եւ ագրաս կցավ էր եւ այսօր ագրաս քաշեցին, բայց ուզեցի անպայման ցեզիսել այդ բոլորը։ Հասկացողին միլիոնավոր փարիսներ, չհասկացողին այս ցավը որ ագրայս ունի հիմա աճ շապ նույնիսկ փարիլուս չեմ ընձայեր ցեզի։ Անստին այսօրվա մեր ծրագրին։ Այսօր սիրեներ, մենք չի կարողanak զանգել, գիտեք ինչու։ Քանի որ հյուր ունի Եվ իմ հյուրս է Ֆրանսիայից ժամանած բարոն Ալեքսանդր Վարվելյան։ Բարի ես եկած, Ալեքսանդր։ Բարի դեսանք։ Ես ընդհանրապես բարոն, ասենք, բաներ չեմ օգտակար ձեր։ Ես խոսաճան, բայց իրենց էսի որ բարոն Ալեքսանդր Վարվելյան։ Օկեյ, դու այդպես ես լա։ Հետաքրական այն է, որ ապրիլին Հայաստան ուզեցիր երթալ, մեկ անգամ եւս քեզ արքիլեցին հայրենիք մտնալ։ Այսինքն, ուրեմն շատ կարևոր անձնավորություն ես, որ քեզի գարկել են գո։ Ո՞վ է մեկ արդահայտություն գուզես այդ մասին անդրադառնալ, քանի որ արդեն են զայվազի որ ժողովուրդը իմանան եւ ածկի դուք ասենք մեր այսօրվա նյութին։ Լսեցիք, ուրեմն ինչեր եկավ գլուխիս, հիմա արեմը դա հերինալ արիվերը գնամ խոսել ես ախբարի համենայնիվս։ Հոս գբարձի որ փորոնակ տեղակ են ամեն ինչը։ Ես էլ զարմացած եմ։ Այսպես եղավ, ինձ արդեն դաս 2 տարի է քենց կերգոր Հայաստան երթալ։ Բայց այս տարի եմ ստացվեցավ, որ տղակ ոնդեղ հավաքվեցան խումբերին, 70-ամյակը ստանեն, նամակ կրեցին նախագային, ինձ ալսին ես ալ նամակ կրեցի, նախագան ասաց դեր սա Հայաստան է եւ վերջ, հետո որենք կարաս տարվանեն Եվրոպայի քաղաքացիները առանց վիզայի գերթան, նամակները կացին նախագահական անգե չէ չեղավ, ուղարկեցին մշակույթի նախարարությունն անալսավ, ինչա որ բանը մենք բիդին ենք աս Եվ այլն, եւ հետո նույնիսկ սին ինձ սվեցավ լուրեր ունենք ներսեն, որ գնալալ գարավորության նամակ կպատրաստեն գոր գարավորության մագարտակով եւ այլն, այսպես կսպասեն մեկ անգամին կդրվեցավ։ Բայց ամենայնդեպս մշակույթի նախարարությունը թուղթ տվա, որ մենք թեմ չենք, որ ծեր եւ այլն, այլ թուղթ ունենք։ Եվ եթե թուղթ ունենք, մեզի չէ չեն նսած, փոլոնալսին էլ գնա։ Լակացի։ Կլակացի 3 օր բայցին ինձի լգտի վիճակի մեջ հայդարակ ծևով ոնդեղ ժամանակ չլա ուրիշ շահորը պետ եսեն թե մեր ոնդեղի համադարգության ծառայություններում և ռուսական սպասարգություններում մեջ բադրազ մեղավ անգամ, հա։ Ուր գրանի իսկ որ այս մարդը կուգին ինչ կորնեսին պարեկամը սեսելով պան ասենք խոսակ չէ, ասկացանք որ վերջը այսպես, հետո մեջ էր այնքան պանելա որ ես մաշնապես
կսվի, որ ես ըսվածի մաշնավես թուղթ կա, հա? Ինչ որ կսվի, որ ես Հայաստանի պետական համագիտանը վտանգ, լուրջ վտանգ կներկացնեմ, որ ես գուզեք հնդացեք, գուզեք ավելի սարսափելի լինի, դա Ալավերդյան, Տիգին Ալավերդյանը, մեր լրացա առաջին օբուսմենտ, որ իմ քորձերով զբաղված է, այս անգամ թերթերում էլ կրվեց, ամբողջ թերթերը կրեցին. Ժամանակ ինքը Գորի Հակոբյանին գեներալ գնդաբեդ, ամբողջ քաջեմի շիրտը, որը ասաց է, որ մենք Վարպետյանին չենք ցկել, ես քանի գենթանի Վարպետյանը Հայաստան պիտի չմտնա, թերթերում էլ կրված է, ասի Լայրս Ալավերդյանը. Հիմա մարդը 1000 տարի ապրի, լյարդի կացկեղ ունի, Գերմանիա կացեր է, բայց ածի չէ, որ իմ հարցս պիտի լուծի, այնպես որ… Դժբախտությունը այն է, որ մենք, եւ որ թրագան, մեր բամությունը միշտ այսպես եղած է, հազարավոր դարիներ, մանավանաստ վերջին 1700 դարին, այսինքն ոչ որ հային դքետ բահես, այդ չափ ավելի գարձես երկրաքունթի նպաստ կլա, բայց ի վնաս հայ ժողովրդի կլա։ Ձեր ներկայությունը այդտեղ, եթե դուք ներկայացեք, վստահ եմ, որ ձեր քիրքերը արդեն Հայաստան կդարածվի։ Գդարացվին գոր, այո, առիթով ասեմ, որ այս տարի մի քանի քիրք մելավ, այս քիրքն ալ պիտի ունենք, որտեղ երկրորդ մասն է շնորհանդեսը, առանց ինձի քոնը քիրքի շնորհանդեսը, մեկ-մեկու հետևեն ամեն սրահներ ուրախությամբ այոսին, վճարովի հետո մեկ-մեկու հետևեն ոչսին, հետո հստեղ պիտի ասեմ, թե ինչպես ոչեր գսեն գոր հստեղ։ Լոս Անջելեսի մեջ ոչեր գսեն։ Այո, շատ կներեք ԿԳԲ-ի ընկերներ, ողջունեմ ձեզ, շատ լավ աշխատիք գոր։ Մեզի ինչ, մենք ապրում ենք ազատ հասկացողության մեջ եւ մարդու ուղեղը կարեւոր է, որ զարգանա։ Դժբախտաբար հայերը մութ ուղեղների մեջ մնացին։ Խնդրեմ, կներկայացնեք նոր ձեր քիրքը եւ Լոս Անջելեսի մեջ միջոցառումներ կան, որ եկածեք ադոր համար։ Նրանց մասին կանտրատավնակ մեզի։ Այո, ուրեմն արդեն 340 դարի ազգային քորդի չեմ եւ շատ լավ գիտեք, որ շատ եղած եմ եւ քաղաքական բան ինձ մեկ անգամ լսածեք, երկու տարի առաջ Հոյտնեբերգ 27-ի վերաբերյալ քաղաքականությունը իմ քիծս չէ եւ գուկամ ասոր։ Իմ ամբողջ ազգային քորդեղությունը սկսեցա Ֆրանսիա, երբ որ մենք թատրոն գնեինք, կինո ռադիոյի թատրոնները, երբ որ ես սցենարը ըրի ցեղասպանության վրա Փարաջանովին աշակերտը ծովում եղած եմ, Եվ Փարաջանովի ոճով այդպեսի հղացա սցենարը, կացի Հայաստան 83-ին, սցենարը դարի առաջինը հետը Գարզուն թուղթը կրեց, հայտնի Գարզուն Ակադեմիա Ֆրանսիայի, Գարզունին շատ կհարգեին գորը, Սավասի հանճարեղ գործմն է մարդկության եւ ազգերի համար, ֆուրորտուրներ Հայաստան պատրեցան, ու մսեք չդեսա, հա, ու մսեք, 40-60 հոգի Շիրազեն սկսած, Հավերժի համար գործմն է Փարաջանովին սա Յոելվան ամենը գրեցին եւ անգամ թուղթ արդանդրվեցավ կինոմոդոգրաֆիստների վարչությունը, ժողովեղավ, քննարկեցին, ֆիլմը պիտի լար, անգամ Մոսկվան համացայիները ժամանակ, Անրի Վերնոյը ֆրանսայեն, ֆրանսամ պիտի մասնակցեր, ըստեղ լավ պրոդյուսեր մեկա, Մերի Ափիկ, կարծեմ, անալ պիտի մասնակցեր, այսինքն ֆրանկո-ամերիկյան հայկական ցեղասպանության վրա քուլուխ առած գործը գերտարգոր, եւ հետո հանկարծ պարզվեցավ, որ դա շատ լուրջ քաղաքական խնդիր մնե, ես վերջ-վերջով ասկիր կհրադարագեցի Կինոյի փոխարեն քիրքը քիրքը ֆիզիկա ապարտմանս բանկինից ինչ որչապ գուտած, որտեղ շքեղ 70 ամյակի արտիվ, այս քիրքը լավ 1000 օրինակով քրական առաջին մրցանակ, ֆիլմը չեղավ, չնայած 90 թվականին քաղաքապետարանը պատվերդվա 1 միլիոն ռուբլի դվա, այդ ժամանակ պիտի ֆիլմը դար Ղարաբաղը մեջտեղ էլա։ Ասել ու ամեր, որ ամեն սկսավ ասկե։ Ասկե, 30 դարի առաջ ասկե է սկսավ։ Այո, սկսավ ասկե և արդեն ունեինք լավ պեմադրիշն է ռվեսի մարդի, գսին դու գործովեցար, որ դա ամեն մի արվեստագետ իր առաջի գործի մեջ իր ամբողջ սելիկը, սաղմը գտնե, ինչպես որ դեմտեին մոլեգուլը։ Ես ասի որոշեցի այսի հոս վաղ գլա միջոցառումը, արիթե որ տեղյակ պայեք, որտեղ շատ չունենք հնարավորությունը հայտնելու, Վավա միջոցառումը ուր է։ The stage կգոչվի Սեն Ֆերնանդոյի վրա, երևի գիտեք, ժամը 8-ին է, խորհուրդ կուտամ, որտեղ այսօր նախադիպս է, մակետը երաշխիքով, պատկերներով բան եւ այլն, ինքը 91 TV-ին Հայաստանի հեռուստատեսությամբ ելավ մեկ անգամ, մարդկե հետո ոչ մեկը չի տեսած։ Դու վաղը ցուցադրեք այդտեղ։ Վաղը ցուցադրվի, շատ քացինք այսօր, շատ տպավորիչ միջոցառումն է, եկեք երկրորդ անգամ չի տեսնակ։ Ինչևէ, ասի, որ
մեկատը սի ասկես սկսիմ, որտեղ ասի սա վերջին կիրքն է ասոր մասին կխոսինք էդո, ասի երկուսի մեջը 15 հադոր գա։ 15 հադոր։ Այսինքն ամբողջ ազգային իմաստյան դաջարին կուրսներիչյունը, ուսմունքը և այլն ասկե ելաձե հոս եկան, ինչպես կթարնա, որտեղ անչափ հետաքրքիր համարյա մետաֆիզիկական բաներ կան, որտեղ ոստեղ նախադեպտված էր 82 թվականին Արցախի մասին ոչ մեկը չէր խոսել, ոստեղ Արցախի պատմությունը գվերչանգոր Արցախով, երկրաշարժային պատմությունը կա, ենթադրություն մգար, որ վարդևար ասինք, որ ազգը պիտի մաքրվի, մենք այլաբանորեն Փարաջանովի ոճով ասինք, վարդևարն է, որ կմաքրի, և այդպես էլ պիտի լար Հայաստանի մեջ փորձերը ըրինք կարի դաջարը բան, ամեն ոստեղ ելավ այս ամեն ոստեղ, պատկերները ժամանակ չունին, կարա կխոսիմ, որ շատ կներեք, շատ գավ ժամանակ կա այս, այո, ուրեմն ասինք այս մեկա դնենք, որ հետո անցնինք, երկրորդ մը պիտի լար ասի նախիր կործ մնե երկու մասեն, դելպյան է, արեսվածային է, շատ հետաքրքի պատմություն մնե, որը է, գրատեր ճանց զիր ինքըտ կեզի է, և անոնց էին, և մեր էին մեջ գապ մկա, բարձվեցա, որ Սարսափելի գա ուղագի գապ մը, ան երևա գայելի, որ այսօր, որ մնաց մեր եկեղեցի մեջ են, մի այն մեր մոզ մոր մնացած էր են, հա? Բայց նա եկեղեցի չի պատկանիր, այսին կողցած են իրենք, եկեղեցակը, Քրիստոնյա հավատքը կողցած է այդ մեկը։ Մեկ անգամ կողցած չէ, ամբողջ հետաքրքիր այն է, Եղծաղանդոց, մեր կողմացին ունի իրեն ադքերքի մեջ 36 էջ քրած է, այն որ ամեն ինչին զգզնապատճառը էմն է, ադի գսենք որ հեթանոսներն ալ։ Իր պերնով գսեք, իմի առաջ կորդան բարդ է, իմի առաջ, ասինքն ինք ասանք խոստովանություն մը, եվ որ ինքը մոլի Քրիստոնյամն է, եվ գսեք, անի որ մենք անի մեզի հասաննելի չէ, մենք ավելի բզդիկ ասվածների միջոցով գնենք, որ մեր պաշտամունքը մեր նախորդ, նախա Քրիստոնյա, հզոր ասկիմը, հզոր ասկիմը, հիմա արևդրական զամությունում բիտանցենք, որ մեր ետքը գիշարունակենք, այո սերեներ լսեցիք չէ, չղայնացակ կամ ուրախացակ, սա մարդկային ըսկացքներ են, որ բետք եմ հայը շարունակությունը, թե ինչ է մեր նյութը այսօր, արևդրական զանցումներ։ Մեկ անգամ ևս բարի լույս և այդ է հասկացողությունը, որ այսօր յուրաքանչյուր եկեղեցիի մեջ գոյություն ունի, ինչպես որ գիտեք եկեղեցվո պատմիչը ինքնը ասաց, որ հեթանոսներն էին օգտագործած այդ մեկը, ինչպես որ Քրիստոնյա հավատքը ամեն ինչը կընդունակ է։ Իհարկե, այսօրվա մեր նյութը Քրիստոնյաներու մասին չէ, այլ հայ ասկի իրավիճակի, այսօրվա իրավիճակը արնելով անցյալի դվյալներով, և իմ հյուրս է Ֆրանսիայի նոր ժամանած Ալեքսանդր Վարբեդյանը։ Խնդրեմ, շարունակենք մեր այսօրվա զեկույցը, էից անցնենք Լոս Անջելեսից և ներկայությամբ։ Օքե, շատ լավ, ուրեմն դարձած ենք այս երկրորդ միջոցառումը նել էի վերաբերյալ, որ Քրիստոսին առաջ երրորդ հազարամյակ մեկ ուրվանկամը կվտեր ամբողջ առաջավոր Ասիայի մեջ, և այդ էին հասկացության աստվածության ուրվարկաններ, այսի պիտի լար Իրանայի միությունը, բայց այսօր պարզվեցավ, որ չի պիտի լա։ Նրանք ասեցին, որ չենք կարող։ Նրանք էլ ասեցին, որ չենք կարող։ Ուրեմն Լոս Անջելես բավական վախկոտ մարդիկ կան այն դեմ։ Ինչև է։ Ասի երկրորդ միջոցառումներ, որ պիտի լա, բայց այսօր մասին առիթ կունենանք խոսելու աս մեկին հետ, որտեղ հիմնականը ասի է։ Ահա, գոչվի ազգային խաչբար կամ հոկտեմբեր 27-ի առեղծվածը։ Ինչու իմ հետևեն ինգած են, ինչու ասես ինչ հրաձև, ես ժամանակին, որ եմ են կիշմը պնդրեցի, ես ինչ հրաձև, ազգային եմ եվ այլ, բայց թե հետո պարձվեցա, որ որ շկապ մու ունի հոկտեմբեր 27-ի հետ, հոկտեմբեր 27-ը մեր կենսագրության մեջ, մեր սերունդը ապրեցավ բապտակավորին պատմությունը, ուղակ ես պետք ես, կլխադեցին հայ իշխանությունները, և ովքեր էին, թե ինչ էին, գիտեք որ պոլոր կխոսին գոր, 1001 պան գսենք որ, և այլն,
կան արձանագրություններ, կան շատ հիմնավոր, կան բարապ խոսակցություններ եւ այլն, բայց հարկավոր էր պատճառը գիտնալ, ես որ պատմությունը հեղած եմ, ես որ արիացիները մեջտեղ անեցի հայոցերական ցակումը, 12000 հոգի պատմությունը եւ այլն, այսինքն ես ինքս հետաքննող եմ պատմության, իմ ժամանակակիցն էի, ես պիտի իմանայի եւ իմանայի, իմ մեթոդը ուրիշ տեսակ է, իզմի վրա հիմնված։ Եվ որ ասեցի քիչը փորփորել, դեսա որ շատ հեռու գերտագոր Եվ ցեվում հետո կոչեցի։ Նախ գրադեր էինք ինքը մեր բլոգի մեջ, հետո մեկ տարի առաջ էսի իմ կորդս չէ, գիտեք երկու տարի առաջ, երեք տարի առաջ է գազի խոսեցա դրա մասին, հետո սի թող ուրիշները խոսին այդ իրենց խնդիրն է։ Ես հատ կոչած էի, որ սի իմ կորդս շարնագեմ, ազգաբանություն եւ այլն, որտեղ լեպլիցունը նելիկ կա, այսօրվա շատ հերատապ։ Բայց եթե որ ինձ հետ այս տարի այսպես վարվեցան, որ ես քոցած էի, ցայնս կդրած էի եւ այլն, երբ որ ինձ աշխարհին այս ծարին այն ծարը քնած։ Այո։ Թուրքերը դա կրկրված էին, թե ես որտեղ Թուրքիա հետո վերադարձա, իհարկե ոչ մեկին ինձ չմոտեցա, բայց ես գիտեի, որ մարդիկ դա կրկրված են։ Աս ով է ինչ է, որովհետեւ վտանգ է, որ ամբողջ մի կաժիբեն անոր վտանգ կսե։ Եբե ես կդա որ եթե այդպես է հասկացա որ հրած եմ ճշմարտության վրա կացած եմ աշյանագենի ASCII պետք է հրադարագեմ եւ այս քիրքը ելավ ոստե ուրաշտաների շնորհիվ եւ եկանք այսօր շնորհանդես ունելու ASCII արկելվածեր ես հիմա միասին մինե 27 ուրեմն սերի ժողովուրդ հավասիկ արիթմեցեզի որ նորեն գրթվինք եւ զարկանանք։ Նայեցեք, սխալ բան չի գա գրթ։ Յուրաքանչյուր որ եթե փամչես կեր եւ նոր գսորվիս գրթության կենթատրվիս։ Ուրեմն վաղը Երեգոյան stage cafe-ի մեջ դերի ունենա հանդիպում, իսկ ամսուն 27-ին, նոյեմբեր 27-ը ներգայացվի այս երկու քիրքերը, Ալեքսանդր Արովթի Վարպետյանի հոգդեմբեր 27-ի արեղծվածը եւ այն ինչ չքիդեր Բլադոնը։ Ուրեմն հավասիկ 27-ին, նայեցեք 4 օր կա, այսօր 27-ի է, չէ ներողություն, մեկ ուղի շաբաթ կա, հարաչիգա, այս շաբաթ չէ, մի շաբթվա չորեքշաբթի օրը, ուրեմն գլենդելի դրիմ պալաս ճաշկերույթի սրահը, Բրոդվեյ և Ջեքսոնի խաչմերուգի մոտիկ, ներկա գտնվեցեք, մուտքը ազատ է, ամենակարևոր մաս այս է, չէ, մուտքը ազատ է, բայց մի կողմեն պատրաստ եղեք, որ քիրքեր կնեք, սահմանափակ քիրքեր կան, հայերեն լեզվով, անինչ որ գբաքսի մեր էության մեջ հայերեն քիրքերու նոր խավը, ուրեմն վաղը Երևան, եթե ազատ եք, stage cafe, Սան Ֆերնանդո ռոդի վրա, իսկ ամսուն 27-ին, Dream Palace ճաշկերույթի սրահի մեջ իհարկե ճաշ չի գա այդ օրը, քանի որ անոնք ովքեր ներկա գտնվին ասցենարին ուղեղի ճաշի գարոտ ունեցող մարդիկ, հստամոքսիները հոչ չեն։ Ասեմ որ ինձ իմ հոբելանս որ արկերվեցավ Հայաստան դարկոս պիդիմեն եւ սիմոր թեասերը մի դելա թխվածներ ու բանով ասի բայց մի հայտարարել որ չգարձեն որ լուրջ է ավելի խնդիրը բայց դե Հոբելյանն է նաև Վարպետյանի ընդգնտրող մարդը ուղեղի սնունդի գարիք ունի մեկ բան մենակ ասեմ որ այո առանց կատակի պիտի ասեմ որ հոստեղ ինձ համար անսպասելի էր աստճապ սարսափածուծած է այն գողմը այս 27-ին պատմությունը եւ այս պիտի անպայման որ բոլոր հայերը գիտնան մեջտեղ պիտի լա ճշմարտությունը ասի հայաստանի թեմ չէ նախ մեկ անգամ ենք հա ասի ճշմարտ մենք հայաստանի թեմ չենք օքեյ որ ասի ճշմարտությունը որ պետք է գիտնան թե ուր գերթա թելերը ամեն մեկը ինքը պետք է որ գիտնա բայց այստեղ այնքան պիտի ճշմարիտ բան լար որ հոստեղ ամբողջ այդ 5-րդ շարասյունը ովքի հելած է ես ուղագի չեմ գիտեր ամերիկայում թե որտեղ է ճշմարտապար Ուրեմն, քանի որ շատ առիթիր ունենանք, շատ կխնդրեմ իրար փոխանցեք իմ ընթերցողները, համագիները, բանը, ձեր ներկայությունը անչափ կարևոր է։ Հետո ես կերթամ հանգիստ կմնանք։ Այո, վստահ եմ, որ այսօրվա ծրագրով Լոս Անջելեսի հայությունը արդեն դեղյակ եղան, որ նոյեմբեր 27-ին, հոգդեմբեր 27-ի մասի քիրքը բիդի ներգայացի եւ Հուսեն եւ ես վստահ եմ, քանի որ Ուրփադ Երեգոյան եւ որ Ալեքս Թամերկասրայի մեջ էինք, մարդիկ ասեցին Ստեփան Թունչարդասյանը իր մեզի այս սցենարի մասին մենք դերյակ չէինք։ Բայց ինչ որ է։ Աբական
Ter mer arăt șat paner bit nergaiat să ne. Tășpata par mer haioți bamuciună men gherzațeng, ca ni vor arit ce îndărvați ai ore un țeznă mă marcanți, vor avda hai de vin. Ai sor, e gra cuntă atcan, aveli dică dramatria at care oguciună vor nu ruin garoganac bamuciună că el, e voci me uli și aste tu ceam dacă, ies că când adem țer așcadancă, e hedevațem țezi, e voi mec jamanac, vor guzec arda hai de vin. Barzabes, inzi mecat e-mail mă gărgețec, e vies Los Angeles aiocean că pohansem. Anca burachem, 4 sahat televizion răzărvețan ți-a îndalu. Atcană cărănțe cazi, pare că am neres. E vais pe său, zărachiru cu ca iravardin, se ener, pari lui s-hascățoguciună, inșpe s-or chidec, hai jovurti, ureri lusavorman așcadan căne. Aravot vor gartănac, iraru, pari lui s-asazec, voci mi arjec ciuni. Cani bide artenac, paiți orva întațichim vor bidi abrec, este ser urerneră lusavor cilinin. Havari meci mânațați Hazariot aerul dar va as ască, vor ir ba muciune inc negherzați, e voște urișă, că s-a megheră tarun, țăr hoschi azaducean, e țăr iravunchi vor pe care o regardă adver, că înac întunil gam ce întunil, paiți martă bet că arda adevi. Să e imăs că spun că, isc tu avei lav chidec vor Stepană, gherza vorce. Հասկացողին միլիոնավոր Փարիլուիսներ, չի հասկացողին ըսկ իմ ընկեր Ջեյքոբին, որ Մոնտեվիլո Գաբրի ասում է, «Ո՞վ է մեկին, նույնիսկ մեկ հատ Փարի Լուիս»։ Աբուշի մեգը Միդիա լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է. Փարի Լուիս.